քաղաքի շրջակայության քարտեզը գծելիս նախընտրելի է սկսել մշակութային կենտրոնից։ Աբովյանի եզրում գտնվում է Էլար դարանի ամրոցը, որը թվագրվում է մեր թվարկությունից առաջ 3-րդից առաջին հազարամյակում։ Ըստ լեգենդի, Էլարը հայարքա արագեղացիկի և Ասորեստանի թագուհի Շամիրամի ճակատամարտի վայրն է։ Շամիրամը պատերազմ է հայտարարում Արային, որի ժամանակ արքան վիրավորվում է ու մահանում։ Էլար անվանումը ստեղացների առաջացել է այն բանից հետո, երբ արագ եղեցիկն ընկել է մարտում, ու Շամիրամը բղավելով կանչել է. «Ել արա»։ Այս տեղանքում երկար ժամանակ պահպանվել է Արայի պաշտամունքը, որը երևում է քաղաքի հարակից գյուղերի անուններից. Արզնի, Արագյուղ, Արամուս, Արալես և Արալեր։ Աբովյանի տեղում եղել է հնագույն բնակավայր։ Քաղաքի հարավային մասում կան մեր թվարկությունից առաջ 3-րդից առաջին հազարամյակի Կիկլոպյան ամրոց, բնակատեղի և դամբարաններ։ Քաղաքի եզրում են գտնվում Էլար դարանի ամրոցը, իսկ կենտրոնական հատվածում Սուրբ Հովհաննես եկեղեցին։ Այս ամրոցի տարածքում պեղումների ժամանակ հայտնաբերվել է ուրարտական արքա արգիստի առաջինի սեպագիր արձանագրությունը, որի կրկնօրինակը դրված է քաղաքի միակ հայ և ռուս ժողովուրդների բարեկամության թանգարանի Բաքում։ Երկու հարևան բլուրներից մեկի վրա ամրոցն է, մյուսում երկրորդ աշխարհամարտի ժամանակ գերինկացների գերեզմանը։ Ռազմագերիների գերեզմանի մասին տեղեկությունները հայտնաբերվել են միայն խորհրդային միության փլուզումից հետո։